Բարև ձեզ, այսօր մենք առանց հաշվիչի օգնության պարզելու ենք, թե ինչի է հավասար այս արտահայտության արժեքը 21-ի 63 աստիճանը բաժանած 63-ի 21 աստիճանի։ Եվ այսպես, նրանք, ովքեր ցանկանում են ստուգել իրենց գիտելիքները, կարող են դադարեցնել տեսանյութի դիտումը, փորձեն գտնել արժեքը, հետո ստուգեն, ճիշտ են գտել արժեքը, թե ոչ, եւ այսպես գտնենք այս արտահայտության արժեքը։ Բաժանումը կատարելու համար մենք կամ պետք է հիմքերը հավասարեցնենք, կամ պետք է ցուցիչները հավասարեցնենք։ Տեսնում ենք, որ 63-ը բաժանվում է 21-ի, հետևաբար մենք կարող ենք ցուցիչները հավասարեցնել օգտվելով հետևյալ հանրահաշվական բանաձևից, որն է A բարձրացրած M բազմապատկած N աստիճանը հավասարը փակագծերի մեջ A բարձրացրած M աստիճան եւ դա իր հերթին բարձրացրած N աստիճան օգտվելով այս հանրահաշվական բանաձևից մենք այստեղ ցուցիչները հավասարեցնում ենք։ Ինչպես գրում ենք 21-ի խորանարդ փակագծերի մեջ բարձրացած 21 աստիճան։ Տեսեք, այս գործողությունը մենք կատարեցինք հաշվի առնելով, ոչ թե հաշվի առնելով, այլ հիմք ընդունելով այս բանաձևը եւ բաժանած 63-ի 21 աստիճանի։ Տեսեք, մենք ցուցիչները հավասարեցրինք, դա նշանակում է, որ կարող ենք ազատ օգտվել մեկ այլ հանրահաշվական բանաձևից, որն է I M աստիճանը բաժանած B M աստիճանին, սա հավասար է I հարաբերությունը B-ին բարձրացած M աստիճան։ Օգտվելով այս հանրահաշվական բանաձևից մենք գրում ենք հավասար է 21-ի խորանարդը բաժանած 63-ի, այս ամենը բարձրացրած 21 աստիճան հավասարը։ Տեսեք, 21-ի խորանարդ, ձեզ թվում է, որ հիմա հաշվի չէ պետք, որպեսզի հաշվենք 21-ի խորանարդը, իրականում մեզ հաշվիչ պետք չէ եւ անհրաժեշտություն էլ չկա հաշվել, թե ինչի է հավասար 21-ի խորանարդը, քանի որ մենք վարվում ենք հետեւյալ կերպ, տեսեք, ուրեմն 21-ի խորանարդ, գրում ենք 21 բազմապատկած 21 բազմապատկած 21 եւ հայտարարում 63-ի փոխարեն գրում ենք 3 անգամ 21, 3 անգամ 21, այս ամենը բարձրացրած 21 աստիճան հավասար է։ Տեսեք, այստեղ 21-ը մենք համարիչի եւ հայտարարի 21-ները կրճատում ենք, քանի որ 21-ը բաժանվում է 3-ի, 21-ներից 1-ը կրճատում ենք 3-ի հետ, ստացվում է 1, 7։ Մենք կրճատումները կատարեցինք, արդյունքում մեզ մնում է 7-ը բազմապատկել 21-ի հետ, իսկ 7-ը բազմապատկած 21-ին պարզե, որ 147 է, այստեղ հաշվիչ էլ պետք չէ, 7 անգամ 21, 147, գրում ենք 147,
բարձրացած 21 աստիճան։ Այսպիսով 21-ի 63 աստիճանը բաժանած 63-ի 21 աստիճանին հավասար է 147-ի 21 աստիճան։ Պատասխանը կլինի սա 147-ի 21 աստիճան։ Մենք արժեքը գտանք առանց հաշվիչ օգտագործելու։ Այսքան, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք լայք դնել, չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար։ Ցտեսություն, կհանդիպենք։